Ողջույն հարգելիները, շնորհակալություն եմ հայտնում, որ միացաք մեզ Արարատ Աստվածաշունչի առաքելություն։ Այս կիրակի օրվա սերտողությունը սիրով ձեր համար պատրաստել ենք, ուսումնասիրելու ենք նամակ Գաղատացիներին, 3-րդ գլուխ 15-ից 29 համարները։ Սերտողության վերնագիրն է Քրիստոս օրենքից վեր է։ Ուրեմն Պողոս առաքյալը 3-րդ գլուխը ավարտում է ավելի պարզ ու հստակ սահմանումով։ Այսինքն ասում է, որ օրենքը, Հիսուս ու նոր ուխտը ինչով են տարբերվում, եւ իհարկե նա հաստատում է նոր ուխտը որպես գերագույն ուղղությունը եւ փոխարինողը օրենքի, քանի որ օրենքը այլևս ուժ չունի նոր ուխտի վրա։ Սա է կարևոր կետը։ Գիտեք, Քրիստոսն ասեց, որ ես չեմ եկել, որ ջնջեմ, այլ ավելացնեմ, լրացնեմ, կներեք։ Եթե խոսքը լրացնելու մասին է, ուրեմն եթե հետևում եք մեզ եւ գիտեք պատճառը Պողոս առաքյալի նպատակը, այսինքն ինչ պատճառով է նա գրել նամակ Գաղատացիներին, գիտեք, որ Գաղատայի եկեղեցիներում նրանք էին մտել սուտ վարդապետներ, որ սովորեցնում էին, որ յուրաքանչյուր նույնիսկ հեթանոս հարկավոր է թլփատվել եւ հետեւել օրենքը։ Իսկ ինչպես որ մենք գիտենք, օրենքն ուներ 613 կանոն ու պարզ ասած, այդ ծանրությունը, որ օրենքի միջոցով եկավ, այլևս ուժի մեջ չի նոր ուխտի մեջ, որտեղ մենք ազատություն ունենք Հիսուս Քրիստոսով։